Այս նոր դարաշրջանում մարդկությունը կանգնած է տեխնոլոգիական հեղափոխության շեմին, որը խոստանում է շուտով հիմնովին փոխել մեր ապրելու, աշխատելու և միմյանց հետ գործակցելու ձևը։ Արդյունաբերական հեղափոխությունն արագորեն հատվում է արհեստական ինտելեկտի աճի հետ և փոխում իր գործառույթները։ Ինչպիսին կլինի արհեստական ինտելեկտի ազդեցությունը զարգացող աշխարհի ավանդական աշխատաշուկաների վրա։ Այս հարցերի շուրջ են ծավալվել քննարկումները Երևանյան երկխոսություն համաժողովում։ Պանելային քննարկման ժամանակ Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը վստահություն հայտնեց. Արհեստական բանականությունը վերափոխելու է ամբողջ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը, տնտեսության կառուցվածքը, բայց ըստ նախարարի արհեստական բանականության ազդեցության մասին խոսելիս պետք է հաշվի առնել, որ մեդալն ունի երկու կողմ։ Առաջինը վերաբերում է հնարավորություններին, որն այն կարող են ձեռնել։ Դա կվերաբերի տնտեսության կառուցվածքում բոլոր ոլորտներին. առողջապահություն, գյուղատնտեսություն, հանքարդյունաբերություն, էներգետիկա. Այն մեզ կառաջարկի նոր լուծումներ, մեր կյանքն ավելի հեշտ կդարձնի։ Անշուշտ դա ակնհայտ է։ Հայաստանի կառավարությունը միավորում է իր ջանքերը, որպեսզի առավելագույնս օգտագործի արհեստական բանականության ներուժը։ Մեդալի մյուս կողմը վերաբերում է վախերին, առայն թե ինչ վտանգներ իր հետ կարող է բերել արհեստական բանականությունը, օրինակ պաշտպանության ոլորտ մտնելու և այն զենք դարձնելու։ Նախարարի տեղեկացմամբ այսպիսի քննարկումները բավականին տարածված են, հատկապես տարբեր երկրներում ու հարթակներում։ Հայաստանը ներգրաված է տարբեր նախաձեռնություններում, որոնք վերաբերում են արհեստական բանականության կիրառման կարգավորումներին, օրինակ անել այնպես, որ այն չդառնա ինչ-որ խմբի մենաշնորը, քանի որ կառավարությունը համարում է, որ պատասխանատվություն է կրում այս հարցում։ Մխիթար Հայրապետյանի խոսքով կա երեք հիմնական ուղղություն, որոնց Հայաստանի կառավարությունը հետևում է և ներդրումներ անում, որպեսզի իրագործի իր առջև դրված նպատակները՝ մարդկային կապիտալ, ենթակառուցվածքներ և տվյալներ։ Անդրադառնալով խնդրին, թե ինչ մարտահրավերներ է արհեստական բանականությունն առաջացրել աշխատաշուկայում, նախարարը նշեց. տեղին են վախերը, որ արհեստական բանականությունը շատերին կփոխարինի իրենց աշխատանքում, հատկապես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, որը բավականին զարգացած է Հայաստանում։ Ըստ նրա, այս մտավախությունը հատկապես ռեալ է կոդ գրելու, մոնիթորինգ անելու, համակարգերի կառավարման և այլ մասնագիտությունների մարդկանց համար։ Տեղեկատվական տեխնոլոգիաների այս տիպի մասնագետների համար շատ ռիսկեր կան, քանի որ արհեստական բանականությունը միևնույն է վերափոխելու է ամբողջ ոլորտը, տնտեսության կառուցվածքը։ Նախարարի խոսքով Հայաստանում գործող շատ տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերություններ իրենց աշխատողներին վերակրթում են, որպեսզի նրանք պատրաստ լինեն այս փոփոխություններին։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։